Հաղորդության մասով միայն խենթերը կարող են խաղաղություն չուզենալ, բայց խաղաղությունը ունի արժեք, և իմ համար միշտ անհասկանալի է եղել, թե ով ավելի լավ կպատկերացնի խաղաղության գինն ու արժեքը, մարդիկ, որոնք կերտել են առաջին և երկրորդ Արցախյան պատերազմների հաղթանակը, եղել են Գերագույն գլխավոր հրամանատար, զինվորի հետ ուսուսի մասնակցել են ռազմական գործողություններին, թե Նիկոլ Փաշինյանը, որը մայիսին մասնակցում էր ապրիլյան քառորյա պատերազմին։ Այնպես որ արժեքը խաղաղության մասին խոսելու Նիկոլ Փաշինյանի խոսքերից իմ համար անընկալելի է, բայց նորից կրկնեմ նախագահ Սարգսյանի վերջին հարցազրույցում հնչեցրած գաղափարները, որոնք ակտիվորեն աղճատվում են հանրային եթերում և այլ ֆորմատներով, նախագահ Սարգսյանը պնդեց, որ դեռևս կա հնարավորություն բանակցային գործընթացը վերականգնելու և Հայաստանի համար կորուստները վերականգնելու, շեշտում եմ, բանակցային։ Այնպես որ բնականաբար բոլորս ենք ուզում խաղաղություն, բայց ուզում ենք արժանապատիվ խաղաղություն, այլ ոչ թե խաղաղություն, որը մուրում են կամ որպես կարեկցանք շնորում են մեր երկրին, մեր երկիրը կարեկցանքի կարիք չունի։